Դուրս եմ գալիս, Էդ ջան, հիմա գալիս եմ։ Ես Բորիսն եմ, աշխատում եմ շուրջ 10 տարի Կովկասյան կենսաբազմազանության ապաստարանում որպես ավագ ռենջեր անտառապահ եւ նաեւ համայնքային բնապահպան։ Ստացանք ահազանգ, հիմա գնում ենք այդ ուղղությունով, ապօրինի ներխուժում ունենք մեր պահպանվող տարածքում։ Աշխատանքը մեր շուրջօրյա է եւ սկսվում է վաղ առավոտից։ Շատ հետաքրքիր աշխատանք ունենք, սիրում ենք մենք մեր աշխատանքը եւ կատարում ենք ամենայն պատասխանատվությամբ։ Աշխատանքի ընթացքում մենք բազմաթիվ հետաքրքիր իրադարձությունների ենք հանդիպում, եւ լավ եւ վատ։ Մեր աշխատանքում մի քանի որոշ բաներ կտեսնեք դուք։ Մենք գտնվում ենք Արարատի մարզում, մեր պահպանվող տարածքում, որը հանդիսանում է Խոսրովի հարակից տարածք։ Այստեղից ստացել ենք ահազանգ։ Հիմա տեղանքը կուսումնասիրենք, հասկանանք ինչ խնդիր ունենք այս տարածքում։ Հեռվում տեսնում ենք գարնան անգղին, մորուքավոր անգղ ենք տեսնում վերևում, որը կարմիր գրքյան է նաև։ Մշտադիտարկման արդյունքում մենք այստեղ մշտապես տեսնում ենք բեզոարյան այծերին։ Այստեղ ունենք կարմիր գրքյան գեհու տեսակներ, որոնք որ գեղեցիկ միջավայր են մեզ ապահովում։ Շատ գեղեցիկ վայր է եւ կենդանիներն են սիրում այստեղ լինել, քանի որ տաք օրերին այստեղ ավելի զով է։ Սա Վեդի գետն է, որտեղ բազմաթիվ գետնատեսակներ կան, դրանցից են կարմրախայտը, որը որ էլի վտանգված է ձկնագողերի կողմից։ Ժամանակ առ ժամանակ հանդիպում ենք ապօրինի որսերի, որոնք որսում են ոչ թե կարթով, այլ հոսանքով, եւ արձանագրում ենք այդ փաստը, տեղեկացնում ենք համապատասխան մարմիններին, կանխում ենք տվյալ ապօրինի դեպքը։ Մեր կողմից պահպանվող այս տարածքը շատ հանգիստ միջավայր է կենդանիների համար։ Այս ժայռերից շատ անգամ հանդիպում ենք, երբ իջնում են եւ ջուր են խմում բեզոարները իրենց ձագուկների հետ։ Էդ ջան, կապի մեջ ես։ Հա, կապի մեջ եմ։ Ինչ նորություն ունենք։ Էլանք այդ մարդկանց մոտ, բանջար էին հավաքում։ Հա, բանջարավորներ էին, հա։ Այո։ Դե լավ, ընդունեցի, կապի վերջ։ Թակարդ տեսախցիկը հանդիսանում է մեր աշխատանքի մի մասը։ Տեսախցիկով կարողանում ենք հաշվառում կատարել, ունենում ենք դեպքեր, որսագողության դեպքեր ենք կանխում եւ ունենում ենք վայրի կենդանիների գեղեցիկ լուսանկարներ։